Շատ գեղեցիկ մեքենա են բերել վաճառքի՝ Mercedes-Benz CLS գործարանային AMG պակետ 2023 թվականի արտադրության, շարժիչը 3 լիտր 367 ձիաուժ, մեքենան 4MATIC-ն է, լիաքարշ, գտնվում է իդեալական ու գործարանային վիճակում, վազքը ընդամենը 13,000 մղոն է, AMW-երը R19 են, լրիվ նոր ձմեռային անվադողերով, մեքենան ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փչված դետալ վրան չկա, ամբողջությամբ մատովի թաղանթապատված է, ներսը նույնպես բրոնապատ թաղանթապատված, հագեցված տարբերակն է, բոլոր դռները վակուումային են, ունի մերսման բազում ռեժիմներ, շատ քիչ հանդիպող, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, նստատեղերը գեղեցիկ կաշվող են, էլեկտրակառավարվող, հիշողության ռեժիմներով տաքացվող և սառեցվող, ֆարները, ապակիները նույնպես, ունի նաև DSM համակարգ, աուդիո համակարգը գործոն են, Burmester, ունի նաև շատ գեղեցիկ մուլտիղեկ սենսորային կառավարմամբ լիպիստոկների սկորստները փոխելու համար, նաև գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 13,000 մղոն է, պրիբորի էֆեկտները նաև հնարավոր է փոխել իր մենյուի միջոցով, ունի նաև երկրորդ շատ մեծ մոնիտորը, ետև տեսադաշտ տեսախցիկ, 360 տեսախցիկ, նաև parking assistant, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի նաև Apple CarPlay, Android Auto համակարգեր, մեքենայի նստատեղը ունեն նաև մերսման բազում ռեժիմներ, որոնք շատ քիչ է հանդիպում, ունի նաև շատ գեղեցիկ պասֆետկա բազում գունային երանգներով, նաև AMG Performance ռեժիմ, ունի նաև գծերի ճանաչում, ղեկի ասիստենտ, Distronic համակարգ, դիմաց մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, նաև բազում այլ ֆունկցիաներ, գեղեցիկ դեֆլեկտորներ նույնպես պասֆետկայով, կլիմատ կոնտրոլ, սրահի դետալները բրոնապատ թաղանթապատված են, վարելու սպորտային, սպորտ պլյուս, ինդիվիդուալ և կոմֆորտ ռեժիմներ, նաև էկո ռեժիմ, դիմացի հետև Parktronic համակարգ, parking assistant, auto hold, սենսորային կառավարման մոնիտոր, ետևի շտորկաներ, ունի նաև լուկ, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։